վանակարգ, տարվա լավագույն ծաղկի սրահ, հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքներով։ Մոնամի ծաղկի սրահն ունի 11 տարվա պատմություն։ Մոնամի ծաղկի սրահն իրականացնում է ծաղիկներից և էկզոտիկ բույսերից պատրաստված տոնական և հարսանեկան ծաղկեփնջեր, ծաղկային կոմպոզիցիաներ, հանդիսությունների սրահների, տարոսիկների և հարսանյաց այլ պարագաների ձևավորում, ինչպես նաև այլ տարաբնույթ ծառայություններ։ Մոնամի ծաղկի դիզայն ստուդիան այս ոլորտում առաջատարներից է։ Մոնամի ծաղկի սրահ։